ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, Ձեռքբեր Անելիկ Բանկի եւ Boom Ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card. Վերկաց մարտուն Զինվոր վերկաց հրամանա Ես ի՞նչ ա Բացի մարտունից մնացածը տագնապով վերկաց են անում Արա ես քեզ ասում եմ պետք է ասույն փախցնենք դու ասում ես պրծավ գնաց Գրմի դու ուզում ես այդպես ինձ վերջնականապես գյուլի արա Եթե դու ասում ես պտուղը ծառից հեռու չի գնում դու ոչ ինգնում Երևի ծառս ես Ձուրի վրա է թեքված եղի, ես է պոգվել եմ, դես գլորվել եմ ձուրը, հեղու եմ ընգիր Դե կգամ կխոսանք Ախոյն խոսալու բան չկա, ապետ պտի որոշած գաս Լավ, ապենյակ, լավ Հը Խոսը մա էլի Կգնամ իրան կասեմ, որ ձև չկարա, ես այդ աղջնյակին փախցնեմ, էդ ինչ է խոսը մարա Ձուրը լեռներին էլի մի հատ կաֆե ա նվերտվի ուզում ա սաղ իրա ուզածով էլի Հա գոնե սաղ ձևակերպումները անեիր Թող այդ կաֆեն քո անունով լներ, նոր կարբիտին կասեր, որ չես փախցնելու։ Արա դե ինքն է գիտի ինչ անում, էլի։ Վտացնում է, որ սա գիտե ուզածով էլի։ Բայց չկա տենց բաները։ Ես այդ աղջնյակի հետ փսակվողը չեմ իդի մորացի չփլի։ Բայց տես կարբիտը քեզ շմտքա փոխի, հա։ Իս ինչ ես ասում, այ ընկերնիկ ջան։ Դե մեկը չկա, որ ես կյանքում ինձ կարինեմ մտքա փոխի։ Ախո ուշադիր լսում եմ քեզ Պինեք ես հմի Չեմ կարա տոշնի ասեմ իրան ուզում եմ թե չէ Գոնե մի հատ է պետի տենամ որ հասկնամ Տեսա կգնանք կտենաս ու տեղում կորոշես Դե գոնե տենց հա Դե պոգվակ Ո՞նց անենք մենք էլ այդ դգանք մխում։ Ի մենք ուր են գնում է։ Կարողա մարդիկ ուզում են ինտիմ զրույց ունենան։ Արա գժվել ես դու արա, ի՞նչ ինտիմ արա, ծխեմ քեզ դե։ Ձեռները տարա։ Արա ես քեզ ասում եմ ինքը տուն տանելու աղջիկը դու ասում ես ինտիմ։ Լավ կարմիտ, ինտիմ զրույցը քույր մտած ինտիմի հետ կապ չունի, արա դա ուրիշ ինտիմ է։ Արա ո՞նց արա ինտիմը մնում է ինտիմ մխով։ Արա գնա կրթի քեզ մի քիչ արա։ Ո՞նց արա։ Արա ինտիմը մնում է ինտիմ Կարբիտ, ինտիմ զրուցը մտերիմ զրուցն է Արա ես ինչ է խոսում ես քյալը արա Արա ինտիմը այն է այն չարաճճի աղջիկի հետ որ այն օրը ունեցանք Արա ոնց ուզում եք արեք է Լավ Կարբիտ արա ցիվիլիզացիայում են գտնվում արա Թերգիկ Բալեսնան նայ որ ինձ ուզում է բան սովորացնի Արա դե միտե ճիշտ ես մելի արա Ինտիմ բառը մենակ էտ իմաստով չեն ասում արա դա ուրիշ իմաստ է ունի վայ Էդ դե փոխվալ իմաստը որ չիմացանք Բայց ինչ է սենց ուրախ հաշ ջան։ Հասոյս գործերը շատ լավ են։ Յա, կարող ա ամուսնանալ, մամուսնանալ, հա։ Դե տեսնենք էլի։ Ամաչում ասի, բայց կարող ա հասոյս փախցնեն։ Հա։ Ահա։ Իսկ կներեք էլի, ով ա մենք ճանաչում ենք։ Հա։ Բայց ոչ մեկի չասենք էլի։ Չէ, ցավը տանեմ, հանգիստ ասա դու։ Ձեր շեֆի տղենա։ Ոնց, Արևշատյանի տղան, հա? Հա Լուրջ ես ասում Բայց ինչ կար չհավատալու Հա, մարդ ես ասում
Լավ էլ բռնցրել ես, ասեմ իմանաս։ Կասկածում ես։ Երեխեք, բայց որ ամեն ինչ լավ գնա, չէ՞։ Ձեզ մաղարիչ կանեմ։ Վայ, հասո ջան, ցավը տանեմ։ Դու հոր գիտես, որ ես քո համար միշտ ուրախ եմ, ցավը տան, նայեմ է թուշիկը պաչը։ Այ, ես էլ։ Դե լավ տղերք ջան։ Դե լավ, այ ջան, հենց նորություն լինի, մեզ կզանգես, կսպասեմ։ Անպայման, ակա։ Ապա ճիշտ շուտ եմ քաշում։ Դու ես համեստեղ շնյակը, հա՞։ Որը սպայցերերև, թե ես չգիտեի ուր սենցել։ Եկեք իմ հետևի ձերը։ Հաստունդ քանդեցիր։ Դեր մի ասեք տիտը մրա, հասուն համես տաղջնյակը, խոսացիք արը հատիք։ Սինչ ես անում մխո։ Հե արը, ձետիտ է մրա, ասեք տիտը, հասուն համես տաղջնյակը, թե չէ, հե։ Հատը բատ աղջիք չէ էլի մխո ճան։ Իտիշ ձև եք իրար հետ շպվը մրա, պաչելու եք իրար հետ, դես բարև հաջողանեմ, հա։ Հապր, Մեկ-մեկ էլի մխո ջան։ Լսես իր կարմիր։ Մխո ես պլանավոր էլ էի։ Հինը թու ասինըրը, խուսացի կարը։ Իսկ թումա ամեն ինչ կգնի իր տեղը։ Չի իմ գնի նատ, իրանք իմ համեստությունն էին հավանում, մխոն էլ չի ուզի ինձ։ Հաս, կարևորը կարբիտը հավատը, հասկանում ես։ Ինչ ես լացցրեց համեստության արա։ Դու ինչ ես մերը, ինքը երևի դիլխորը անգիմ ուշ չկարեցավ կպցրի։ Արա դու ոնց ես այդ համեստության ու նրբության մասին այդպես արտահայտում։ Դե թերգի կերպի տերը չկանդի համեստեղ շենյակը, ուզում ես գնանք իրա դեմը ասե բարի, արի։ Կատենց բան։ Արա հինը, ասիկ ոնց եք պաչել հասույին։ Պաչել ես արա։ Պաչել ես արա։ Չէ ապե։ Դա։ Այո, բարոյ հայ։ Հայկիդ։ Առաջ եկեք։ Եա։ Ամոջ ջան, ես ո՞նց եմ տվել բենի, տախմերես։ Կարբիտը բարոն արավ շայցեր։ Կարբիտը։ Կարբիտը։ Այդը կարբիտը ինչ գործ ունի համոյի հետ։ Դե պարոն Արևշյան, կարբիտը ամեն ինչ անում է, որ մխոն Հասմիկին փախցնի, մեզ էլ կանչել հարց ու փորձ էր անում, թե մենք Հասմիկին պատչել ենք, համոնել ասեց, որ Սպասի։ Ինձ այդ երկրորդ մասը ընդհանրապես չի դարձրում։ Ոնց ասացի, ուզում է աղջիկ փախցնի, հա։ Հա, պարոն Արևշյան։ Այ ես քեն ցրախուս ինչ եղավ։ Սպասի լե։ Պարոն Արևշյան, չասեք էլի մենակ, որ մենք ենք ասել։ Դա իմ ասպասի է, հանգիստ երեք, ձեր մազինով կարա կպնի։ Ավրամձը։ Կարբի ճան, մի հատ կգաս օվիս, աղպերես, շատ կարևոր խոսալու բան կա, ցավը տանեմ։ Վրամձը խառնեմ էլի թող մնա հետո։
Մերնեմ ջան, հետո ի բան չի, ցավը տանեմ։ Շատ կարևոր խոսալու բան է։ Հետո կգտնենք, գործը դառաջ գցենք։ Եղամ ցավը տանեմ։ Սպասում ցավը տանեմ, սպասում կարմիր ջան։ Դուք հանգիստ կարա գնանք ձեր գործին։ Ու ձեզ ասեմ, հանգարճ վախենակ։ Արա դեզ ես սիրում եմ, հո զորով չի արա։ Այսօրվա բերերին էլ իմ վրա։ Վերցեք։ Այդտեղ վերցեք ասում եմ։ Դու տղա ջան, վերցեք ամաչենս, որն է յա։ Վերցրեք ու տարեք կերեք։ Բարի ախորժակ ձեզ։ Այդ ես հում հում էլ կարակ ուտեք։ Մաքուր անանատ մսից է, գիտեք, դրանից վնաս չի լինի։ Վերցրեք բաներից։ Չարժի ցավները տանեմ, անուշ լինի, դե գնացեք։ Դո լսի ինչ աղջիկ փացրել, այ ուխտ։ Հետիսնյա, ես չեմ ուզեցել աղջնյակ… Չես ուզում լավաբակո ունենաս, չես ուզում ես ուրախասնես, չես ուզում ենք մեր ուզած հարցիկի բերի մեր… Ուսու է տեղ ասցրի արը… Մեղ կահերըք մխում, ես կան ջղայն ասցր կլնի… Երխայինը լի, մենք ապահովա գրված ենք, կասկույ արած մեր կյանքը… Ես լուրջ եմ ասում… Նորնեն ես չուչի կարծիքի նրա… Մենք որ չուչի տկա չլենք, սենց չենք անի… Ես մելնեմ են չուչի գերագույն խորերթի զորությանը։ Դու էլ չէ։ Երը գունի չէ ասկնելու, լսը հը։ Արգայտա ջան, գազի տեսուչն է եկել։ Բայց եկելի տար խոհանոց թողստուկ ինչ ես դրա մասին ինձ ասում։ Որովհետև այդ տեսուչը վրեժն է։ Ոնց թե վրեժն է։ Վրեժ ինչ կապ ունի գազի հետ սրփուհի։ Դե հիմա էլ ընդեղ աշխատում։ Այդ տղան պատու հասա լրիվ։ Տար թողստուկի ու շուտ թող գնա։ Թե չէ վրամը կգա կտեսնի ստեղը, նորից կջղայնանա։ Բայց ինչի թատրոնում չես? Հանեցին, սրպույ ջան։ Ինչի? Ընդեղ ինչ ես արել։ Այդ ցավը տանեմ, ընդամենը մի անգամ ներկացման չէի գնացել, ուրիշ ոչ մի լուրջ բան։ Բայց լուրջ չի վրեր։ Սրպույի, մի հատ գազի թղթերը կբերես։ Ես սպասի, սպասի։ Սրպույի, ստե երկրորդ դիմախոտ չի եղել։ Դե, սոթորակիչը դիմախոտից է միացրած էլի։ Հա, բայց պետք է երկրորդ դիմախոտն էլ չէ լինի։ Չէ, չեղա վախպերս։ Պետք է հատ գրեմ, Սրպույի ջան։ Նաք ես հավաքի, հա, վրեժ։ Այդ ցավը տանեմ, Սրպույի ջան, ինձ ճիշտ հասկացի, ես ամեն ինչ ինձանից եմ պահանջելու, եթե ես հիմա ատ չգրեմ, չգիտեմ ինչ ա լինելու։ Արևշատյանը շատ լավ իմացել է, որ իր տանը երկրորդ դիմախոտը պետք է փորվի ու միջև հիմա չի արել։ Այդ գնա ու Մարգարիտային ասա։ Էու կասեմ։ Վրեժը տենց վառված ես, հա։ Չէ, վառված չեմ, Սրպույի ջան, իմ մեջ ազնվությունն է խոսում, ոչ թե չարությունը, եղավ։ Դու ես ազնիվը։ Լսի, այն Միրզոյանը ինչ եղավ։ Ոֆ է, մարդկություն չի մնացել Սրպույի։ Միրզոյանն էլ է քեզ բշտել։ Արի։ Ուրախ եմ ծանոթանալ։ Պետք է խոստովանեմ, որ ձեր զանգն ինձ իսկապես հետաքրքրեց։ Ներեցեք, ձեզ ինչպես դիմեմ։ Սենյորա։ Լավ, սենյորա։ Ինչով եմ պարտական ես։ Բարև, Մարգարիտա ջան։ Բարև, Վրեժ։ Մարգարիտա ջան, ես պետքա ակտ կազմեմ օդատար չունենալու համար։ Հա։ Հա, ցավը տանեմ։ Մեծ դժվարությամբ ձեռքս չգնալով, բայց պետքա կազմեմ։ Իհարկե, ձեզ հարգելով, Արաշատյանին հարգելով, մեզ թվի մասին չի խոսքը, մեզ թիվ չեմ գրի։ Մի 30,000 գտնեմ կմուծեք ու գնա, ցավը տանեմ։ Սրպույի ջան, մի հատ գազի թղթերը կբերես։ Վրեժ, բայց 30,000-ը շատ չի։ Վայ չէ, ինչ ես ասում, Մարգարիտա ջան, ուրիշը որ կար 100,000 խփելու էր։ Ես ձեզ հարգելով, Արաշատյանին սիրելով, ընդամենը 30,000-ի մասին ա խոսքը։ Մարգարիտա ջան, անկեղծ եմ ասում, ես այդքան բան չէի անի, լուրջ ինձանից եմ պահանջելու։ Հա, Վրեժ, դե նենց հարա քո վրա խոսակցություն չգա։ Հա, ցավը տանեմ, Սրպույի, մի հատ կոֆե գտնես, ես միջև տեսնեմ ինչ եմ էլի անում։ Կարող ա դու խմես, Մարգարիտա ջան։ Չէ, շնորհակալություն։ Հա, դե որ տենց ա, Սրպույի ջան, մի հատ դիր։
Մարկ։ Գիտես, տեսակ ձեռս չգնում, որ գրեմ, չեմ գրել։ Դու ինձ գործից անեմ, աշխատավարտս կտրեմ։ Բայ, չէ, վրեժ, գրի։ Չէ, ես գիշերը չեմ կարաքնեմ, ոչ մի բան էլ չեմ գրում։ Վրեժ, բայց դու ինչ ես ստանում, որ աշխատավարձից տել պահեն, հա? Մարգարիտա ջան, ուղղակի այդ գործի հույսին եմ, էլի, ինչ ճիշտ հասկացեք։ Ես հազար անգամ ասեցի, ինձ ուրիշ շրջան ուղարկեք, որ ձեր տուն չգամ հանկարծ։ Ու ստացվեց այնպես, որ եկա ձեր տուն։ Վրեժ, ասում եմ, շատ արագ, գրի, վերջացրու։ Դու իհարկե կարաս գաս, արի, արի կարմիր ջան, արի, արի ախպեր ես։ Բարև կարմիր ջան, կարմիր ջան, ես կեզ մի բան ասեմ, դու էլ ուրախացի, դու շատ ընկերասեր տղա ես, ախպեր ես, ու դա այսօրվա օրով շատ կարևոր հատկություն է, որովհետև այսօր շատ քչերի մոտ կա այդ ընկերասիրությունը, այդ մարդամոտությունը, այդ նվիրվածությունը, ու հասկանում ես, դու ոնց բացատրեմ, դու բացառիկ բան ես, ախպեր ջան։ Գոհենք, Վրամձյա։ Բայց կա մի շատ բան, որը մի գուցե դու առանց հասկանալու ես անում։ Կարմիր ջան, այ մեռնեմ սրտիդ, դու ընկերասիրությունից ելնելով իմ դեմ ես դուրս եկեր, ախպեր ես։ Ես ոնց կարամ ինձ տես բան թույլ տամ, Վրամձյա։ Այդ ցավը տամ, դրա մեր ասում եմ, առանց հասկանալու։ Կարմիր ջան, մի բան ասեմ, ուշադիր լսի, իմ մխոն պիտի ամուսնանա այն աղջկա հետ, ում շատ սիրում է, իսկ մխոս միայն Անուշիկին է շատ սիրում, դու դա հասկացա՞ր ես։ Մեռնեմ ես իրա ջանին, այդտեղ ասենք թեմա չկա էլի, Վրամձյա, դուք ինչ եք մտածում, որ ես չեմ ուզում, որ ինքը Անուշիկի հետ պսակվի, թող պսակվի, բայց ես կանգնած չտեսանք, որ ինքը այդ աղջկա հետ նորմալ շփվի, այսինքն իրան սիրող տղու նման պահի, Վրամձյա։ Մեռան կողից ասելով, ախպեր, այդ աղջկան ուզի, քանի ուրիշը չի եկել ուզել, այս չի ականջին քնած է։ Հա, հա, Վրամձյա։ Բա այդ ի՞նչ աղջիկ եք ուզեցել հասնել։ Այդ իմ համար ենք մտածում։ Լավ, լավ, Կարմիր ջան, ապրես, ապրես ցավը տանեմ, դու ինձ գոհացրիր, կարաս գնաս։ Հաջողություն։ Հաջողություն, հաջողություն, Կարմիր ջան։ Ուֆ, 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 այո։ Բադև, այսօր մի պաչ է, էլի, թրջնա գրիպ եմ։ Աղպել սրանից հետո ձեզ չեմ էլ բադևելու։ Ձեզ նես տվում է, ես մելնում եմ ձեզ պաչելու համար, աղպել, ուղակի տլածիթյա է, ուզում եմ պահացլ եմ։ Ապե, այսօրվա պաչը կթողենք վաղվան, վաղը տեղը կհանենք, աղպելես, քյաստը։ Քյաստը, բա ինչ կա, աղպելես, խես մեկ ուսացել։ Ապե, ոբշե մխոն հասո ինչի ուզում։ Այսօր էլ Յանի ասում էր Հասոն համեստ աղջիկ չի, բան սենց բան էր։ Հասոն, ախպեր, կարո դու ինձ մի ասա, ես լավ գիտեմ, կարող ես Հասոն ինչ եմ ճանաչում, կարո ջան։ Չի ուզում, թող չուզի, ես կուզեմ։ Լրջով, ախպեր։ Հա, բա ոնց, ախպեր, էլ տենց նորմալ աղջիկ որտեղ եմ ճարելու։ Ապե, բա մխոյի պահելը ոնց ենք անելու։ Ապե, մխոյի մարելը մտածել, մխոյերը մի հատ լավ թափով ընկեր ունի, այս մարդը մի հատ աղջիկ ունի, անունը Մայրանուշ։ Հա, ճիշտ է, համեստության ճիշտ չի, բայց դա հերը խիստ է եղել, ոնց էլ լինի, բռի մեջ մեծացած կլինի, կձևակերպենք սրան կուզի։ Լավ բան ես ասում, ախպել, կակլած Վլամձյան էլ ուզում էր հալուստ տեղից բռնեցրած լիներ։ Հա, տեսան ինչ լավ ստացվեց, Հասոն ես կվեկալեմ իմ թևի տակ, կպահեմ, ախպերս, կմեծացնեմ, մինչև կմեծանա, նոր մատանի դնելու մասին կմտածենք։ Էլլուր մեծանա, այ աղպել։ Արա դուզ ես ասում, էլլուր մեծանա։
Այսօր էլ ես գնալու հոկտեմբերյան։ Հա, այսօր էլ եմ գնալու, արդեն ամեն օրը գնալու եմ գամ։ Այսինքն ամեն օր պիտի ուշանաս աշխատանքից։ Չէ, վաղվանից մի քիչ շուտ դուս կգամ, որ չուշանամ։ Վարուժ, ես մերոնց ասելեմ, որ դու մեր տանն ես մնալու։ Ու էլ ձևեր չտապես, կգաս մեր տուն։ Որ լավ էլի ախպերական։ Լավ էլի չկա։ Վաղնը կգնանք Լիլոյի մատը մատանի կդնենք, ոնց որ ասում եմ, ականջը կկտրենք։ Խի քո ականջը նորեն կդրե։ Կարոտել եմ Լիլոյին։ Այսօր առավոտվանից ուզում եմ տենամ ու չի ստացվում։ Ինչի՞։ Սալոններից դուրս չի գալի, ոնց որ ասած վաղվա համար է պատրաստում, խնամվում է։ Գնա մի քիչ դու խնամվի, ջանիկ փրճերը վերացրու։ Հիմա էլ դու Այս է Լիլոնա։ Հալիլ ջան, ուր ես կյանք։ Ռուշտուն ջան, կյանքս ես հիմա սալոնում եմ։ Կարաս 30,000 դրամ բերես, հետո ես քեզ կտամ։ 30,000-ն ինչ ես անում։ Բոտեքս եմ արել։ Բոտեքսը ո՞րն է Լիլ։ Շորթունքներս եմ մի քիչ հաստացրել։ Էլի։ Լիլի, ես քեզ քանի անգամ եմ ասել, որ տենց բան չանես։ Քանի անգամ եմ ասել։ Ես իմ շորթունքները հաստացնում եմ, որ դու քոնը հաստացնում ես։ Քո համար եմ արել, Ռուշտուն։ Իմ համար պետք չի։ Լավ, պետք չի ընկերոցս կվերցնեմ։ Լիլ, հարցը այդ փողը չի։ Անջատեց։ Հարցը փողը չի։ Հա, փողը չի։ Բա ո՞րն է։ Էնա, որ ես իրան բնական եմ սիրում, առանց այդ ավելորդությունների։ Ապեր, դու ես աշխատավարձով չես ձգի, քանի շուտ է գործդ փոխի։ Կարոտը տարձավ։ Լավ է։ Արուն Արևշեթյան, ճիշտն ասած Երևանից ուզում էինք ձեր մոտ գանք, մի հարց ունենք էլի ձեզ տալու, այն էլ չէր ստացվում։ Այսօր էլ որ մտանք, էլի չստացվեց, որ ասենք էլի։ Հիմա մեջներս ուժ ենք գտել, եկել ենք, որ ասենք, չի հերիքում։ Ինչ չի հերիքում։ Աշխատավարձը էլի, պարոն Արևշեթյան։ Այո, տղեն ջան, ձեզ մի քիչ որ գովում եմ, դուք առիթավորվում եք։ Ախպերս, մարդը ամիսը 150,000 դրամ փող եք ստանում։ Մարդիկ մինիմալ աշխատավարձով ամբողջ ամիս ապրում են ու չեն բողոքում, արա հրաշք են գործում։ Դուք ասում եք 150,000 դրամ չի երիքում։ Բառն արեշեցեմ, տան վարձ ենք տալիս 1000 ու մի ծախս գել, ո՞նց երիքի։ Տղեկ ջան, մի բան ասեմ, ուշադիր լսեք։ Ես ամեն մեկի հետ չեմ խորդվում, է։ Ուղղակի ձեզ որ շատ եմ սիրում, դրա համար ուզում եմ ձեր հետ կիսվեմ, ձեզ ասեմ որը որից հետո է։ Ուրեմն մի հատ բարեկամ ունեմ գյուղում, 35,000 դրամ 4 օրոճի կստանամ։ Բայց ամիսը 50,000 տան վարձա տալիս, մի հետքան էլ կոմունալ ծախսերն ա փակում, ախպերս սնունդի փողը չեմ հաշում, որ սնունդի փողը ծախսում, երեխեքի շորմորա, պարի տանելա, դեսդենա եւ այլ, ու այդ ամեն ինչը անում ա 35,000 դրամ 4 աշխատավարձով։ Բասա հրաշք չի, հա՞։ Ու ասեմ, որ ոչ մի տեղից օգնող չունի, ոչ Ամերիկայում բարեկամ ունի, ոչ Ռուսաստանում ընկեր։ Դե հիմա ասեք տենամ, այդ ո՞նց հալնում, հա՞։ Բառն արեշեցեմ, դե երևի կինն էլ աշխատում, այտենց յոլա են գնում։ Դա այդ լա, ասեմ 35,000-ով սաղ ապրում եմ, բասա հրաշք չի։ Ու ասեմ, որ սաղս էլ մնացել ենք այդ հրաշքի հույսին։ Բառն արեշեցյան, բայց մեր կյանքում այտենց հրաշք չի լինում։ Արա, այ համո ջան, վիզ դրեք, թող լինի, ասմա չի լինում, ոչ չի լինում։ Բառն արեշեցյան, օրը 12 ժամ աշխատում ենք, էլ երբ վիզ դնենք, ժամանակ կա որ վիզ դնենք։ Տղեկ, ես լուրջ եմ ասում, դուք բողոքելու տեղ չունեք։ Նաև ձեզ ընկերական եմ ասում։ Հլա մի հատ ասեք 150,000 դրամ։ Հլա ասեք էլի, ասեք 150,000, արա ասեք էլի, 150 ասեք հլա։ 150,000 դրամ։ Եհա բա ասես, որ ասեք չի երիքի, բա իհարկե։ Նեցեք ասում 150,000 դրամ, ոչ ասեք 15 դրամ։ Բա կա երիքի դա։ Պարոն Արևշեթյան, դե տնեցիքին էլ ենք մի քիչ ուղարկում, գիտեք էլի, գյուղում ինչքան դժվար է։ Բայց ձեր ցավը, փաստորեն այնքան շատ է 150,000 դրամը, որ դուք դեռ բարեկորդություն եք անում, բանոց, դեն մեկ։ Դե մեր ծնողներին մի բանով չօգնենք։ Ախպերս, բայց իհարկե պիտի օգնենք։ Ձեզնից պիտի կտրեք, ձեր ծնողներին օգնենք, որտեղ ձեր ծնողները ձեր սրբություններն են։ Հասկանում եք չէ խոսքերիս իմաստը, հասկանում եք չէ ինչ եմ ասում։ Ուրեմն մի հաջորդական խոսքա, ասեմ ուշադիր լսեք, Գագարի դու վաբշե ուշադիր լսի։ Ասումա հարևանիդ համար մի հատ կոուզի, որ աստված քեզ դա դիմաց երկուսը տա։ Դուք ինձ այսքան ժամանակ մի կով տվել եք,
որ աստված ձեզ երկուսը տա, հա? Ամեն ինչի պատասխանում է, ամեն ինչի։ Սա բերանը դրած համը։ Լուրջ եմ, ասում ապեր, ես էլ իրա մոտ չեմ մտնելու, Գագո։ Արա ինչքան ուզում ես ճիշտ լինես, մեկը սխալ է ճակատիդ խփած դուրս ես գալիս մոտից, այ ախպեր։ Հանանեցը զարմանում է, որ ասում ես այս երկրում 150 000 դրամով անենար ապրել, ամո։ Ախր նեցել չի, որ չենք աշխատում, է։ Երկու տեղ 12-ից 14 ժամ աշխատում ենք։ Հա, բայց մենք ինչ մեղք ունենք, որ ուզում ենք մենք էլ սովորական մարդկանց նման հանգստանանք, հաց ուտենք, քնենք։ Ախպեր, ես ամեն ինչ ինձ ավելի է բանանում։ Արա ես վիզ եմ դնելու, համո վիզ եմ դնելու։ Վիզ ես դնելու հրաշքի համար, Գագ։ Վիզ եմ դնելու հարստանալու համար։ Ես ես երկրից գնացողը չեմ, համո։ Հեսա շուտով իրա ցեխերից մեկն էլ իմը կլինի, կտենաս։ Գագ, ես ուրախանում եմ, որ դու քո հաջողությունների համար երազում ես։ Պատնել ենա, որ մենք երազում ենք, համո ջան, ոչ մի քայլ չենք անում, ապեր։ Գագ, ասում լավ աշխատավարձները չկրճատեց։ Ոչ, ապեր, կարան գժվել ու կրճատել։ Այդ դու ինչ ես արել կանեն։ Գնա հյուրասենյակ, դավայ։ Տեսնեք, դե իրանք աղջնյակներով բան են խոսում, գնա ինչ անեմ։ Այդ ասեմ գնա, հյուրասենյակ, յա։ Սաղուրը ես ներվայն ասել արա, Սաղուրը։ Բրամ, մի բան էլ ես ասեմ, խոստացի, որ չես ջղայնանա։ Մարգարիտա, ինչքան կարամ խոստանամ, կամ ո՞նց խոստանամ, հա, ո՞նց խոստանամ, ասա։ Գազի տեսուչներ եկել։ Հա։ 30 000-ի ակտ գրեց, պիտի տանենք մուծենք։ Բայց ինչի համար ակտ գրել։ Ասում ա օդհատար չունեք, դես այլ օդորակիչին ա միացրած, չէ։ Այդ հավատանեմ, այդ գազի տեսուչն ո՞վ ա, որ մեր վրա ակտ ա գրել։ Այն ջայլ տղեն ա։ Չէ, փոխվել ա։ Համար բան թողել ա։ Հա, բայց ինչի տա պետք, դրա համար եմ ասում էլի, մեկին կանչի, թոգա ուղակի անցք բացի մի հատ։ Մարգարիտա, հարցնում եմ, հարցիս պատասխանի, ասում համար թողել ա։ Հա։ Դեսյո, զանգի ասա թոգա։ Վրամ, տեսուչը վրեժն ա։ Այն օրը ինտերնետում եմ կարդացել, միաձույք Բանկոկում 60 ժամ համբուրվել է, մրցույթի ժամանակ, վազգերասնում ես։ Քանի ժամ։ Մոտավորապես 60։ Ախ, մուրը սպայցերերիվ։ Դես ինձ ավոր է եղել պայմանները մրցույթի, 60 ժամ անընդմեջ պետք է համբուրվեին, ոյ, դաժե զուգարան են միասին գնացել։ Համբուրվելով։ Հա։ Ռոմանտիկա եմ ասել, է, իդի ինձ չպլեին դուր կգեր։ Երկու հատ ադամանդով մատանի եմ նվերտվել, մեկ էլ 3300 դոլար։ Հրա մարդիլ դրա համար 60 ժամ համբուրվի արա, 60 ժամ բերնով ես ասեմ, իդի անամա քեզ Երկուսու կես սուտկը, երկուսու կես սուտկը առանց հաց ուտելու համբուրվել են։ Հա։ Փուֆերը։ Բայց իսկական ծահավորը։ Օպլը, դու է թեքում ու ֆանտազիայի զոր չտես, հա, նո։ Այսօր կարծեմ պետք է աղջիկ փախցնեիր, հա։ Չէ։ Բայն չի։ Եթե քեզ այդքան հետաքրքրումը, ասեմ իմացի, իմ իդյալներին համապատասխան աղջնյակ չկա, կամ էլ կա, բայց ես իրան հլը չեմ տեսի։ Չէ, չկա, որտեղից քո իդյալին համապատասխան աղջի։ Մտենում ես, բայց որ ասում եմ, բայց դու էլ ես քանի օրը ոնց որ պետի պսակվիր, հա։ Հա։ Բայց ով այդ տղենյակը, միատ ծանոթացնիր, դինենք ինչ ձևի ա, բան Պիցա։
սրտիդ մոտ չընդունես, ինքը հատուկ անում, որ քեզ ջղայնացնի։ Լսպասի, տես ես իրան ոնց եմ ջղայնացնելու։ Սպասի։ Հաու հիմի ասելի։ Դու գնա ուզի, չուզողնի ես էլ եմ։ Ում ուզում է թող փախցնի, շատ մեծ կարծիք է իր մասին։ Ինքը ոչ մեկին էլ չի փախցնի։ Շատ իզուր։ Ես կարծում եմ, որ ճիշտ կլինի դու իր հետ խոսաս։ Գիտեմ, դու ես սպոզավոր, բայց եթե խոսաս իր հետ, ամեն ինչ կընկնի իր տեղը։ Դու տես ես իրան ինչ եմ անելու։ Տենց չէ, հանգիստ կխոսաս։ Ոչ մի հանգիստ։ Բարև, Իրեն։ Բարև։ Մխոն հիմա Անուշիկի հետ վերևում է, կասեմ քիչնի։ Ոչինչ, թող հանգիստ խոսան։ Սպասի էլի, մի գնա։ Նստի, հա։ Հապենյակ, դե դժվարը, դժվարը, բայց դե գիտես, բխոյին, ամեն դժվարության տակից է դու սեկուղը։ Դու չեք կաֆեն ինչ է, որ չկարենանք աշխատցնենք, է, ես էլ է դաժը մտածում եմ կողից մի հատ է բացենք, թո սնկի նման աչեն, էլի։ Բայց ինչ անեմ, որ ինձ վստահ ես։ Այդ էլ հո ես չեմ ասելու։ Հավես դու չես էլ ուզում ինձ ճանաչես։ Պտի շփվես, չէ՞ որ ճանաչես։ Ոչ զանգերիս ես պատասխանում, ոչ SMS-ներին։ Չես էլ ուզում հանդիպես հետը, սիր։ Տենց եմ ճիշտ գտնում։ Համ էլ ես չեմ ուզում, որ ապերեքը հետ կոնֆլիկտ ունենա։ Ես գնամ, Մխոյին կասեմ հեսա քիչնի։ Մենք էլ ենք կամաց-կամաց առաջ գնում էլի, հա, Պենյակ ջան, բա։ Մխոն ձեզ հետո կզանգի։ Հրա գժվեցիր դու։ Բա երկուշ համա եկել եմ ստեղ կանգնել, միատ ուշադրություն չես դարձնում։ Հրա դու հսկնը մեզ իմ ընկերնյակը ինչ կմտածի իմ մասին։ Դու ով ես սերը, որ իմ ձեռից հեռախոս խլես պատասխանես, դու հսկնը մեզ ինչ ես անում։ Ես քեզ սենց արտոնություն տվել է։ Դու պիտի ֆայմեիր ու անջատեիր, կարող ա գիտես ստեղ կանգնես, քո համար բուտաֆորիա եմ։ Բուտաֆորիա չես, բայ ես եմ բուտաֆորիա, այդ ինչ ձև ես պահում քեզ։ Հենց մի ես իրան զանգում եմ, որ ներողություն խնդրես իրանից։ Ես ներողություն խնդրեմ։ Հա, դու։ Հետ քեզ պես թվում ա։ Սպասիլը։ Հապենյակ, հա, դու չէ այդ ծավը տանեմ, ստե աղջինյակների հետ լնված ենք, նեկը տենց մի քիչ վրազը մեր, տենց հա, իրան ջոգ իրելի, հա, ինքը հիմա շատ հուզված է իր արածի համար, ու ներողություն է խնդրում, պրոստը, հա, չի կարա խոսա, շատ հուզված է, ես եմ իր տեղը ասեմ ներողություն։ Ես ինչ արել եմ, ճիշտ եմ արել, ու չեմ փոշմանում, ու ներողություն էլ չեմ խնդրում։ Հապենյակ, ես քեզ հեսա կզանգեմ, դրա դու գժվել ես արա։ Կուղեղի մեջ էլ ան սիլիկոն լսած արա։ Սկի իմ ընկերնյակները իրավունք չունեն իմ ձեռից հեռախոս խլեն, դու ոնց ես խլում, արա։ Իմ հետ ամեն ինչը ասում ես իմ ներկայությամբ։ Դավայ։ Մխոն է, քո ընկերը չհամարներ ուզում։ Ինչի՞ ու։ Ասենք, որ Անուշիկը իմ… Ասենք, որ Անուշիկը… Սավ ճան, տեղիցը սիրում էլ, իմա ավ չէ սիրունաց էլ։ Մերս։ Աղպեր, ես իրան սիրում եմ, ես հաստատ իրան սիրում եմ, սյո, ինքնա, աղպեր։ Մխո, Մայրանուշը, ինչ վատ աղջիկա, որ դու միջևը մի ձեռը չես դրել իրա վրա։ Տեսնյակիս, ընկերնյակի աղջինյակը։ Վաղը ձեր առաջի հանդիպումն ա լինելու։ Can you shoot? Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափել, ձեռք բեր Անելիկ բանկի եւ Բում ամսագրի համատեղ Բում Energy Visa Plastic Card.